11 օր Բաքվում կլիմայական փոփոխությունների դեմ պայքարն են քննարկել մոտ 200 երկրի ներկայացուցիչներ ու դժվարությամբ համաձայնեցրել 10 էջանոց համաձայնագիրը։ Որոշվել է 2035 թվականից սկսած մինչև 250 միլիոն դոլարի դրամական աջակցություն տալ զարգացող երկրներին կլիմայական փոփոխությունների դեմ պայքարելու համար։ Այս որոշումը կայացվել է Բաքվում կուտակված դժգոհությունների ու հիասթափությունների ֆոնին։ Լիակատար քաոս, այսպես էր բնութագրել Պանամայի շրջակա միջավայրի նախարարության կլիմայի փոփոխության հարցերով հատուկ ներկայացուցիչը ստեղծված իրավիճակը։ Համաժողովի ընթացքում երկրները պետք է համաձայնություն ձեռք բերեին, թե զարգացած երկրները որքան փող են տալու զարգացող երկրներին կլիմայի փոփոխությունների դեմ պայքարելու համար, բայց նախնական նախագծում անգամ չէր նշվել, թե որքան գումար են հարուստ պետությունները պատրաստվում տալ աղքատ պետություններին։ Այսօր մենք ստացանք տեքստը։ Այդտեղ մեղմացման վերաբերյալ որևէ հստակ բան չկա, դրանց բացակայությունը մահվան դատավճիռ է Պանամայի և այլ խոցելի երկրների բնակիչների համար։ Համաձայնագրի տեքստը խմբագրվել է մի քանի անգամ, կրճատվել։ Մենք քննարկում ենք կլիմայի փոփոխության դեմ պայքարի ֆինանսավորման նպատակը, բայց տեքստի այդ հատվածում խաչ է դրված։ Այնտեղ նույնիսկ նշված չէ, թե ինչի մասին են պայմանավորվել։ Սա անարգալից վերաբերմունք է, այնինչ տեղի է ունենում, լիակատար քաոս է, և մենք խնդրում ենք զարգացած երկրներին հստակեցնել թվերը, որպեսզի մենք կարողանանք աշխատանքը համակարգված կատարել։ Հարավային Սուդանի ներկայացուցիչը նույնպես դժգոհել էր, որ իրենց երկրի ու իրենց տարածաշրջանի համար կլիմայական խնդիրների լուծումներ չեն գտել 11-օրյա COP29-ում։ Երկու օր առաջ բանակցությունները ձախողվեցին և փակուղի մտան։ Մարդիկ հիասթափված են բանակցություններից և հույս ունեն, որ հաջորդ անգամ համաձայնություն ձեռք կբերվի։ Իմ երկիրը և իմ մայրցամաքը հիասթափված են, որ կլիմայի փոփոխության դեմ պայքարի ֆինանսավորումը այնքան էլ լավը չէ։ Հուսով ենք, որ դրա մասին կմտածեն։ Երկար մտածել հարուստ երկրներին խորհուրդ էր տվել նաև ՄԱԿ գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Նախորդային ելույթ ունենալով կոչ էր արել COP29-ի մասնակիցներին մի կողմ թողնել տարաձայնություններն ու հասկանալ, մարդկության ապագան վտանգված է։ Ես զգում եմ համաձայնության հասնելու ցանկությունը, բայց եկեք անկեղծ լինենք, դեռ շատ կարևոր հարցերում անհամաձայնություններ կան։ Հաջողությունը դեռ երաշխավորված չէ, և մեզ շատ բարձր մի ցածր է պետք բանակցությունները եզրագծին հասցնելու համար։ Տնտեսագետների գնահատմամբ զարգացող երկրները տարեկան առնվազն 1 տրիլիոն դոլարի կարիք ունեն առաջիկա 6 տարիներին կլիմայի փոփոխությունները հաղթահարելու համար։ Բայց COP-ի շուրջ նաև քաղաքական սկանդալներ են հյուսվել, դրանցից մեկին արձագանքել էր Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը X-ի իրաջում։ Ադրբեջան գնացած ԱՄՆ օրենսդիրները Ալիևի վարչակազմի մեղադրել էին իրենց դեմ հարձակումներ, սադրանքներ կազմակերպելու համար։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևն ամերիկացի օրենսդիրներին անվանել է հայկական լոբի գործիքներ, ստախոս և պնդել, որ Ադրբեջանում շոու բեմադրելու նրանց փորձը ձախողվել է։ Ադրբեջանցի պաշտոնյայի X-ում արված գրառումից պարզվել էր, որ կոնգրեսական Ֆրենկ Փալոնի հյուրանոցի սենյակից երևացել է այսպես կոչված ռազմավարի պուրակը, որտեղ բացի հայկական զինտեխնիկայից հայ զինծառայողների նվաստացուցիչ նկարներն են շղթայված բանտախցում։ Թերևս դա աստվածային հատուցում էր ադրբեջանցի ժողովրդի նկատմամբ տարիներ շարունակ իրականացված անարդարության համար, որին նա աջակցել է։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունքի մասին ամերիկացի կոնգրեսականների հայտարարությանը, կամ նրանք պետք է ադրբեջանի քաղաքացիություն ընդունեն, կամ դա կարող է տեղի ունենալ միայն փոխադարձաբար Հայաստանից վտարված բնիկ ադրբեջանական բնակչության վերադարձի իրավունքի ճանաչմանը զուգահեռ։ Մարդու իրավունքների վիճակն Ադրբեջանում մտահոգիչ է։ Հենց Բաքվում մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոքը, որ 3 օր առաջ Երևանում կանգ առ էր արել Բաքու մեկնելուց առաջ։ Լիլիթ Սարգսյան, Արմենապրեսյան, Հայլուր։